Մեդիակենտրոնն այսօր արտակարգ ռեժիմով է աշխատում, բուրը նոր է սկսվել առավոտյան 8-ից ընտրատեղամասերի բացվելուն պես։ Ինչպես տեղեկացնում են կենտրոնի աշխատակիցները, առավոտյան ակտիվություն չէր նկատվում, դիտորդներն էլ ոչ մի խախտում ու միջադեպեր չէին արձանագրում, սակայն իրավիճակը փոխվեց կեսօրից հետո։ Մեդիակենտրոնի համակարգող Գանե Աբրահամյանը փաստում է, որ չնայած 2008 թվականի համեմատ խախտումները բավական քիչ են, բայց այնուամենայնիվ կոպիտ խախտումներ արձանագրվել են։ Լցոնման դեպք Արարատի մարզի 17.5 ընտրատեղամասում, որը տեղի ունեցել մոտավորապես 2:30-40-ի ընթացքում, այնտեղ աշխատող դիտորդական խմբի անդամներից մեկը, Նարինե անունով դիտորդը, արձանագրել էր, որ մոտ 50 հոգի միանգամից մտել են ընտրատեղամաս և այդպես բրիկերով խոչընդոտել դիտորդների աշխատանքը և լցոնել մոտավորապես 300-400 քվեաթերթիկ։ Մանավանդ այդ ընտրատեղամասում դիտորդիկ առանձնապես մեծ ընտրատեղամաս չէր և քվեաթուփը գրեթե կիսով չափ լցվել էր այդ լցոնման հետևանքով։ Խախտումների մասին օպերատիվ տեղեկատվություններ տվող մեդիակենտրոնը բազմաթիվ ահազանգեր է ստացել նաև մաքրվող թանաքի մասին, սակայն պարզել են ու նաև տեղեկացրել մարդկանց, ցանկացած կնիք էլ հնարավոր է մաքրել։ Ընտրական բուռ ընկերքերը առավոտից չեն դադարում նաև Facebook սոցիալական կայքում։ Ռեգիոն հետազոտական կենտրոնի տնօրենը ասում է, որ քաղաքական ակտիվությունը չի հանդարտվել անգամ 3 լռության օրը, իսկ այսօր առավոտից Facebook-յան գրեթե բոլոր ակտիվ օգտատերերը ընտրատեղամասերից վերադառնալուց հետո գրել են իրենց տեսածն ու լսածը ու անգամ տեղադրել են իրենց ընտրաթերթիկի նկարը։ Լաուրա Բաղդասարյանը վստահեցնում է, որ Facebook-յան ակտիվիստների շնորհիվ ընտրական խախտումներն ավելի արագ տարածում գտան։ Մեդիակենտրոնը խախտումները քննարկում ու պարզաբանում է նաև օնլայն ռեժիմով։ Ամեն կես ժամը մեկ մեդիակենտրոնի հյուրերն են հասարակական ու քաղաքական գործիչներ, որոնք տեղեկատվություններ են հայտնում արձանագրված թերությունների ու ընտրակեղծիքների մասին։ Մարիանա Գալստյան, Սևակ Մեսրոպյան, IPF։